আর দিদি বড় বড় ছোট যে স্নেহাসনী রোজনাথ দেশন টু কিয়ারে মানুষ আপকে কনসাইড টু মনে কাছে নিয়ে দেখছে Գիտեք, ես որպես այդպիսին քաղաքացիների ընդունելություն չունեմ, բայց ես շատ հաճախ շփվում եմ քաղաքացիների հետ, որովհետև ես ձեզ մի վիճակագրություն ասեմ, նախ ես ըստ հնարավորի Facebook-յան էջի միջոցով եմ շփվում քաղաքացիների հետ, եւ երկրորդը կարծում եմ չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ Երևանի եւ ընդհանրապես Հայաստանում ամենաշատ քայլած Հայաստանի Հանրապետության ղեկավարն է եւ նկատի ունեմ նաեւ վարչապետ դառնալուց հետո եւ իհարկե ես այս ընթացքում հանդիպում եմ ոչ թե անհատ քաղաքացիների հետ, այլ տարբեր ասենք խմբերի եւ այս ընթացքում գիտեք, որ հանդիպում եմ ունեցել Հայաստանի գրեթե մի շարք քաղաքներում, որտեղ հենց հրապարակներում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցերին եմ պատասխանել, նամակներ եմ ստանում, որ աշխատում եմ կարդալ այդ նամակների մի մասը, այնպես որ քաղաքացիների հետ շփումը շատ կարևորում է, բայց այդպես պաշտոնական ընդունելություն, այսպես ընդունելությունների օր է ժամից է ժամը, այդպիսի ընդունելություն չունեմ։ Բացառության կարգով ասեմ, ես Երևանից եկել եմ այսօր միայն այս ավիաընտրելու համար, որովհետև որոշ ընտիներ կան գերակա ընտիներից, որ Հայաստան Հանրապետության կառավարության դեմ հարկայք ընտիներից, որ կան, մենք էլ մեր քայլը անելով, ձեր հայտնի քայլը անելով, որոշ լուծումներ ունենք առաջարկելու այդ հարցերի շուրջ։ Թվով, որ որոշ իրադարձություններում եղել են որոշակի իրական պատասխաններ կա, բայց ճիշտ այն ամբողջությունը հետել է, բայց այդ միջին հոբակները դեռ սպասում են վերևի արձագանքին, եւ արձագանքը չի փոխանցվում, հարցերը չի փոխանցվում, չէ՞ վերև, որ արձագանքներ լինի։ Նման հարցերի շուրջ ու մեր այդ կազմակերպը լինի հնարավորություն ունենալ դեպի Երևանում, նման կամ ձեր տեղակալներից մեկ որևէ մեկը։ Ես անպայման կկազմակերպեմ, հիմա ես կխնդրեմ, որ ձեր հեռախոսի համարը կվերցնեն։ Պարոն Թաշյան, խնդրում եմ հեռախոսի համարը վերցրեք։ Երևան շուտ եթե պատվիրտակ միանդիրարետ ձելքի անում։ Հաճույքով, հաճույքով։ Այդ լավ միտք տվեցիք։ Լավ միտք տվեցիք, եկեք սելֆի անենք իրոք իրարետ։ Բոլորով ժողովուրդ։ Չեք տեղավորում ախրկադրի մեջ։ Մի քիչ խտած ենք էլի ժողովուրդ։ Եկեք ձեզ անհատական լավ տարան։ Սելֆեմ խոստացեմ արդյոք։ Ура, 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 Հաճույքով անում։ Կարո՞ղ է հարցի պատասխանը դադարեցնենք, սելֆիները սկսենք։ Համեցեք։ Սա արշավրականի վերաբերյալ։ Ուզում եմ ասել ձեզանից, մեծ ուրախ եմ ինչին, այս ընդհանր նպատակը ձեր մեծ պաշտոնական հանդիպումների երկրի նախագահի խորհրդարանի ղեկավարին հետ։ Ինչ արդյունքներ են ունեցել վերջին 27 տարվա ընթացքում կարող իրան Հայաստան տնտեսական հարաբերությունների առաջնորդման և զարգացման։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանուր առմամբ գիտեք, այս այցը մինչև խոսակցությունը եւ խոսակցությունների արդյունքը շատ կարեւոր էր հետեւյալի առումով, որ դե դուք գիտեք, նորություն չի, որ ընդհանրապես Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության հետ կապված
բազմաթիվ մտավախություններ եւ կասկածներ կան կային մի շարք մեր գործընկերների շրջանում եւ գիտեք ընդհանրապես այդ process-ը որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ անկեղծ ասած բոլորի համար է անհասկանալի որովհետեւ դա ըստ էության չկանխատեսված մի գործընթաց է եւ շատ կարեւոր է հեղափոխությունից հետո այս այցը կատարել Իրան-Հայաստան հարաբերությունների բարձր մակարդակը վերստին արձանագրելու համար, որովհետև հեղափոխությունից հետո այսպիսի մակարդակի այց չեր եղել եւ այցը ինքնին շատ կարեւոր է հենց այս առումով, որ մենք ինչպես ասել ենք, Իրանի հետ մեր հարաբերություններում մենք ոչ միայն շարունակականություն ենք պատկերացնում, այլև կարծում ենք, որ այս նոր իրավիճակում հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու հնարավորություն է ստեղծվել։ Եվ մենք այդ հնարավորություններն ենք քննարկում Իրանի նախագահի հետ, ազգային ժողովի նախագահի հետ եւ նաեւ այս հարցը քննարկեցինք Իրանի բարձրագույն հոգեվոր առաջնորդի հետ եւ ես կարող եմ անկեղծ ասել, որ շատ գոհ եմ մեր հանդիպումների մտնոլորտից, շատ գոհ եմ այն տրամադրությունից, որ այս այցով հաստատվում է մեր երկրների հարաբերություններում եւ հիմա որպես ելակետ մենք իսկապես շատ կարեւոր եւ ամուր ելակետ ենք արձանագրել, հիմա շատ կարեւոր է, որ մեր կառավարությունները աշխատեն պայմանավորվածությունները ի կատար ածելու շուրջ։ Ես ընդհանուր առմամբ ուզում եմ այսպեսին ասել, մենք անընդհատ ասում ենք, որ Հայաստան-Իրան տնտեսական հարաբերությունների մակարդակը չի համապատասխանում քաղաքական հարաբերությունների մակարդակին, որովհետև քաղաքական հարաբերությունները շատ ավելի բարձր մակարդակ են, քան տնտեսական հարաբերությունները։ Եվ երբ որ այսօր այս հարցը քննարկում ենք, ես ասում եմ, մենք ոչ թե պետք է խնդիր դնենք եւս 5, 10 կամ 20 տեկ կամ թեկուզ 100 միլիոն դոլարով կամ թեկուզ 200 միլիոն դոլարով մեր առևտրաշրջանառությունը ավելացնել, այլ մենք պետք է խնդիր դնենք բոլորովին նոր մակարդակի տնտեսական հարաբերություններ ունենալու մասին, եւ մենք պետք է ոչ միայն մտածենք երկկողմ հարաբերությունների մասին, այլեւ պետք է ավելի ընդարձակ նայենք այս հարաբերություններին տարածաշրջանային տրամաբանությամբ, միջազգային տրամաբանությամբ, եւ շատ հաճելի էր արձանագրել, որ Իրանի մեր գործընկերները կիսում են այս պատկերացումները։ Մենք շատ լուրջ անելիքներ ունենք էներգետիկ բնագավառում, տրանսպորտի բնագավառում։ Դուք գիտեք, որ այս տարի ըստ ամենայնի ուժի մեջ կմտնի Եվրասիական տնտեսական միության եւ Իրանի միջև կնքված ազատ առևտրի համաձայնագիրը, եւ հիմա Հայաստանի Հանրապետությունը նախագահում է Եվրասիական տնտեսական միությունում, եւ այդ համաձայնագիրը վավերացման փուլում է բոլոր երկրներում, եւ հույս ունենք այս տարի այն կմտնի ուժի մեջ, եւ նաեւ Իրանի եւ Հայաստանի գործարար շրջանակների համար նոր հնարավորություններ կբացվեն։ Ես նաեւ պայմանավորվածություն ունեմ, որ Երևանում կընդունեմ իրանցի գործարարների առաջիկա մեկ ամսվա ընթացքում, ովքեր որոշակի ներդրումային հետաքրքրություններ ունեն Հայաստանի Հանրապետությունում։ Ես համոզված եմ, որ այս այցը նոր ազդակ կտա մեր հարաբերությունների եւ այդ ազդակը կլինի միանշանակորեն դրական։ Դրանում ես համոզված եմ։ Չարաշահերով մինչ հարցը ընդհանրական համայնքին ուզում է առ հասարակ սկրտահարությանը ուզում է սկրտի նախարարության կարգավիճակի փոփոխությունը, այս ուղղությամ ուզում եմ, այսինք համայնքի կողմից ուզում եք իմանալ, ինչ ճշտումներ եք մտցրել այդ վարչական փոփոխության ընթացքում և ինչ ազդեցություն է թողնելու սկրտ Հայաստան հարաբերությունների վրա հետագայում։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Այդ շատ կարևոր հարց է եւ ես ուրախ եմ, որ երկու օր առաջ այդ հարցը քննարկեցինք ամենայն հայոց կաթողիկոս Գարեգի երկրորդի եւ Մեծի Տանուն Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինի հետ Երևանում, եւ ես շատ մանրամասն ներկայացրեցի
այն մտածումները, որ ունեմ այդ կապակցությամբ եւ ին տպավորությամբ վեհապար հայրապետների բոլոր մտավախությունները այդ խնդրի կապակցությամբ փարատվեցին, ես հիմա փորձեմ հնարավորինս կարճ նաեւ ձեզ ներկայացնել, թե ինչ է մեր մտածածը։ Այո, մենք մտադիրենք մեր փոփոխությունների արդյունքում ինչ տեղի կունենա։ Ես վերջից գամ ամենակարևորից, հետո ըստ էության Հայաստանի Հանրապետությունում հիմա, միջև հիմա Սփյուռքի հետ հարաբերությունների պատասխանատու համարվում էր նախարար, այսինքն այդ մարդը Սփյուռքի նախարար իր կարգավիճակով նախարար էր։ Հայաստանում կա ևս 16 նախարար եւ փոփոխություններից հետո կլինի 12 նախարար Հայաստանի Հանրապետությունում։ Մեր ընդհանրապես սկզբից, երբ որ մենք խոսում ենք այս պրոցեսի մասին, ասում էին, որ այ մենք կարծես թե Սփյուռքի հետ հարաբերությունների մակարդակը իջեցնում են։ Իրականում տեղի է ունենում հակառակը։ Հայաստանում մեր մտածած փոփոխություններն իրականացնելու դեպքում Հայաստանի Հանրապետությունում Սփյուռքի հիմնադրվելու է Սփյուռքի հարցերով զբաղվող բացառիկ պաշտոնյա։ Այդպիսի երկրորդ պաշտոնը Հայաստանի Հանրապետությունում չի լինելու եւ այդ հարցով զբաղվելու է Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարը։ Այսինքն այդպիսի երկրորդ պաշտոն Հայաստանի Հանրապետությունում չի լինելու եւ սրանով մենք ընդգծելու ենք այդ կարգավիճակի բացառիկ կարևորությունը եւ դրանով ընդգծելու ենք Սփյուռքի հետ հարաբերությունների բացառիկ կարևորությունը։ Ինչ պրոբլեմ կար Սփյուռքի նախարարության հետ։ Պրոբլեմը այն է, որ ըստ էության Սփյուռքի հետ հարաբերությունների հարաբերություններով գործառույթներ ունեն բոլոր նախարարությունները, մասնավորապես կրթության եւ գիտության նախարարությունը, մշակույթի նախարարությունը, ներդրումների նախարարությունը, բոլոր նախարարությունները առնչվում են Սփյուռքի եւ սփյուռքյան կազմակերպությունների հետ։ Եվ մենք շատ հաճախ հանդիպում ենք իրավիճակների, երբ այդ նախարարությունների գործունեությունը Սփյուռքի բնագավառում համակարգված չի, որովհետև նախարարությունը նախարարությանը չի կարող համակարգել։ Վերջին այսպիսի օրինակը ես վերջերս Սփյուռքյան դպրոցներից մեկում ականատես եղա։ Դուք գիտեք, որ օրինակ Սփյուռքյան դպրոցների ուսուցիչների վերապատրաստումները իրականացնում է կրթության և գիտության նախարարությունը։ Բայց դասագրքերը այդ նույն դպրոցներին մատակարարում է Սփյուռքի նախարարությունը։ Եվ մենք շատ հաճախ հանդիպում ենք մի իրավիճակների, երբ Սփյուռքյան դպրոցներում ուսուցիչները վերապատրաստում են իրականացնում մի ծրագրով կրթության և գիտության նախարարությունում, իսկ ստանում են բոլորովին ուրիշ ծրագրի համար նախատեսված դասագրքեր Սփյուռքի նախարարությունից։ Եվ այստեղ առաջանում է աշխատանքի արդյունավետության պրոբլեմ։ Երկրորդը, մեր ամենակարևոր խնդիրներից մեկը, որ մենք ուզում ենք փորձել իրականացնել, հետևյալն է, մենք ուզում ենք սկսել աշխատել Սփյուռքը ներկայացնող մի ներկայացուցչական կազմակերպություն ստեղծելու շուրջ։ Որովհետև գիտեք, հիմա մենք Սփյուռքի հետ հարաբերություններում այսօր մի կարևոր խնդիր ունենք։ Բազմաթիվ հարցեր կա, որ մենք ուզում ենք եւ պիտի ուզենանք քննարկել Սփյուռքի հետ։ Բայց ինչ է նշանակում քննարկել Սփյուռքի հետ։ Որովհետև գիտեք, Սփյուռքը մեր շատ բազմազան է եւ բազմաշերտ։ Ես օրինակ ուզենայի ամեն անգամ հնարավորություն ունենալ բազմաթիվ հարցեր քննարկել։ Բայց եթե որևէ հարց ուզում ենք մենք Սփյուռքի հետ քննարկենք, այդ նշանակում մենք պետք է մոտ 3 ամիս տևող շուրջ երկրյա ճանապարհորդություն կատարենք, որպեսզի Սփյուռքի հետ հարցը քննարկած լինի։ Մեր մեծագույն խնդիրն է փորձել, ես գիտեմ, որ դա շատ դժվար խնդիր է, շատ դժվար խնդիր է, եւ խնդրում եմ այս հարցի վերաբերյալ մենք տրամադրվենք համբերատար, հանդարտ աշխատանքի։ Մենք պետք է փորձենք ստեղծել մի կազմակերպություն, որի հետ խոսելու արդյունքում հնարավոր լինի ասել, որ մենք այս հարցը քննարկեցինք Սփյուռքի հետ։ Եվ շատ կարևոր է, որ Սփյուռքի հնարավորինս լայն շրջանակներ ընդգրկված լինեն եւ դա լինի ներկայացուցչական։ Եվ Սփյուռքի հարցերով գլխավոր հանձնակատարի խնդիրը պետք է լինի, որ նա
շատ ժամանակ անցկացնի Սփյուռքի համայնքներում այս խնդրի վերաբերյալ բոլոր տեսակետները հավաքելու, բոլոր հնարավորությունները քննարկելու։ Հիմա ինչ կապ ունի սա նախարարություն լինել չլինելու հետ։ Ունի մի պարս կապ, որ օրինակ նախարարը ունի ամենօրյա աշխատանքային պարտականություններ Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Ինքը օրինակ նախարարը չի կարող ենթադրենք 15 օրով բացակայել երկրից կամ անհրաժեշտության դեպքում գնալ շրջագայության մի ամիս, ասենք օրինակ ընդհանրապես չլինել Հայաստանում, միևնույն ժամանակ լինել այս գործերով զբաղված։ Եվ այս կարգավիճակը նրան տալիս է որոշակի ազատություն լինել համայնքներում ավելի հանգիստ ռեժիմով, աշխատանքային պայմաններում, քննարկել Սփյուռքի բոլոր հնարավոր շերտերի հետ, հավաքել Սփյուռքին հուզող բոլոր պրոբլեմները և դրանք բերել ներկայացնել վարչապետին և վարչապետի կողմից ստանալ լիազորություն, համակարգել մյուս նախարարությունների աշխատանքը այս բոլոր հարցերի լուծման վերաբերյալ վարելու համակարգված և կազմակերպված աշխատանք։ Եվ իհարկե Սփյուռքի նախարարության հետ կապված կա մի առավելություն, որը մենք հիմա պիտի նաև պաշտպանենք այս պարագայում։ Որն է այդ առավելությունը? Որ երբ որ ունենք մենք Սփյուռքի նախարարություն և Սփյուռքի նախարար, Սփյուռքը արդեն գիտի ում զանգել, ում դիմել տվյալ իր հետ կապված հարցերով։ Եվ մենք այսօր ըստ էության Սփյուռքի նախարարության հիման վրա կստեղծենք գլխավոր հանձնակատարի աշխատակազմ, որը միևնույն ձևով կլինի կապի մեջ Սփյուռքի համայնքների հետ և նաև կօգնի գլխավոր հանձնակատարին իրականացնել այդ ողջ աշխատանքը։ Իմ համոզմունքը այն է, որ այս եղանակով մենք Սփյուռքի հետ հարաբերությունները կդարձնենք ավելի ակտիվ, որովհետև հանձնակատարը ավելի շատ ժամանակ կանցկացնի հենց համայնքներում, ավելի շատ շփումներ կունենա, ավելի աշխատանքային և անկեղծ մթնոլորտում բոլոր հարցերը կքննարկի և այդ ինֆորմացիան հնարավորություն կունենա ամենօրյա ռեժիմով կիսել վարչապետի հետ և նաև վարչապետի աշխատակազմի միջոցով, նույնիսկ հերակա ձևով, համապատասխան հանձնարարությունների միջոցով կհամակարգվի Սփյուռքի հետ մեր աշխատանքը։ Այնպես որ իմ համոզմունքն է, որ այս մեթոդը շատ լավ է և ընդգծում է բացառիկ նշանակությունը Հայաստանի և Սփյուռքի հարաբերությունների։ Կրկնում եմ, Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարը լինելու է եզակի պաշտոնյա, երկրորդ պաշտոնյա այդպիսի կարգավիճակ ունեցող չի լինելու, միակն է լինելու, որը լինելու է Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար, որովհետև Սփյուռքի հետ մեր հարաբերությունները ունեն բացառիկ նշանակություն, չնայած արդեն չեմ էլ ուզում ասել Սփյուռքի հետ հարաբերություններ, դա ինչ-որ ձևով հեռացնում է մեզ իրարից։ Ես կարծում եմ, որ մենք ունենք քննարկելու շատ հարցեր և պետք է այդ բոլոր հարցերը հնարավորինս մանրամասն և համապարփակ ձևով քննարկենք, որպես առաջին միջանկյալ նպատակ ունենալով Սփյուռքը ներկայացնող կազմակերպության ձևավորումը, որի լիազորություններ աշխատանքի կարգը առանձին քննարկման թեմա է, բայց այս փոփոխության գլխավոր նպատակն է հնարավորինս լայն շրջանակների Սփյուռքի ընդգրկել մեր ընդհանուր հայրենիքի հզորացման, զարգացման պրոցեսի մեջ։ Ես ձեզ միայն մի օրինակ բերեմ։ Ես որ վարչապետ եմ դարձել, առաջին խնդիրներից մեկը, որ ես առաջադրել եմ, հետևյալն է Սփյուռքի հետ հարաբերությունները։ Ասել եմ, խնդրում եմ բերեք ինձ, այսպես ասած, աշխարհի հայության քարտեզը, թե մենք որ համայնքում ով ունենք, ինչ ազդեցության լծակներով, ինչ հեղինակությամբ, ինչ հնարավորություններով, Հայաստանի նկատմամբ ինչ վերաբերմունքով, ինչ պատրաստականությամբ, և պարզվում է, որ մենք միջև հիմա այդ քարտեզը չունենք։ Մենք ունենք ցակուցրիվ տեղեկատվություն և երբ որ ասում ենք Սփյուռքի ներուժ, դա պարզվում է, որ մենք կոնկրետ հասցեական չգիտենք, թե աշխարհում ինչ ներուժ ունենք։ Իսկ ես համոզված եմ, որ մենք ամբողջ աշխարհում շատ հզոր ենք, պարզապես անհրաժեշտ է այդ հզորությունը քարտեզագրել, կապ ստեղծել իրար մեջ, որովհետև մենք կապի խնդիր ունենք, պարզ կապի խնդիր ունենք, և գլխավոր հանձնակատարի գլխավոր առաջադրանքը լինելու է ահա այս քարտեզը
կազմել է, այս կապը ստեղծել է եւ կառավարության եւ սփյուռքի միջև ամենօրյա կամուրջ լինել է։ Իմիջալո Ջորջ ջան, ես մեր ընդհանուր սելֆին արդեն դրել եմ իմ Facebook-ի էջում, մտեք լայքեք։ Արդեն 2500 լայքեր ունեմ։ Մեծարդու կարով վարշապետ, բարով է եկեն հազար բարով լիոնջը։ Անհամբերությամ են սպասել է սորվան։ Անհամբերությամ սրտատրով մեծ իզնումքով հեբերել է ձեր ամեն կարդում։ Ձեր քայլի, ձեր շարժման ալիքը ենքան որ ամբողջովին կլանեց ամբողջ հայ ազգը և համայն հայությունը։ Դե արդեն ալիքը հանդարտվել է, հիմա գալիս են ապագայի վար տեսլականով օրերը։ Բայց դեռ չի երևում, որ ալիքը հանդարտվել է, ասեմ ձեզ։ Ես հարց չունեմ ձեզանից, դեր էլ մապարտակիչ եմ ինչ-որ հարցեր կան ձեզ։ Ընդհանրը խնդրանք ունեմ, ընդհանրը խնդրանք։ Ես խնդրում եմ ձեզանից, որ այդ հզոր ոգևորության, անմոռացության, անզմռացության, նվիրումի, ղանդավարանքի, ղանդավարության այդ բարձր զվացումները միշտ վառ պահեք մեր ժողովրդի մեջ, չթողնեք հանգչի և չթողնեք, որ ժողովուրդը հուսախաբվի։ Ձեզանից շատ ամենակարություն ունի։ Ձեզանից ուզում եմ խնդրել, սփյուռքի հարցերով զբաղվելիս նկատի ունենաք այդ երկար ճանապարհ անցած և լայնածավալ փորձառություններ ունեցող կառույցների չանտեսել, ականջալու եղեք սփյուռքի ձայնին։ Ձեզ հաջողություն, մեզ հաջողություն։ Շնորհակալ եմ շատ, շատ կարևոր, երկու շատ կարևոր հարց բարձացրիք։ Ես հենց քիչ առաջ դրա մասին էի խոսում, երբ որ ասում էի, որ սփյուռքի ներկայացուցչական կառույց ստեղծելը մեզ համար ամենակարևոր խնդիրն է և սփյուռքի ներուժի քարտեզագրումը և նրանց հետ կապ հաստատելը մեր ամենակարևոր խնդիրն է։ Դա ինչի համար ենք մենք անում, որովհետև մենք հասկանում ենք, որ առանց սփյուռքի հետ մեր այս ոգու, այս միասնության ոգու պահպանման, առանց դրա մենք չենք կարող լուրջ հաջողությունների հասնել և մենք ընդհակառակը միասին մենք իսկապես շատ հզոր ուժ ենք։ Եվ մենք թերևս այնքան հզոր ուժ ենք, որ նույնիսկ մենք չենք մտածում նույնիսկ մեր ամենալավագույն պատկերացումներում։ Եվ այո, հենց դա է պատճառը նաև և նպատակը այն փոփոխությունների, որ մենք այսօր անում ենք կառավարության կառուցվածքի մեջ։ Չհիասթափեցնելու մասին երկրորդ ամենակարևոր հարցը բարձացրի։ Գիտեք, երբ ես չգիտեի ինչ միջավայրում է տեղի ունենալու այս հանդիպումը, և երբ
ներս մտա եւ եկա իմ տեղը նստեցի եւ իմ մեջ մտածում էի հետեւյալը ես ասում էի ահա չկա ավելի բարձրագույն արժեք քան այն մթնոլորտը որ մենք այսօր այստեղ ունենք չկա ոչ մի բան անձամբ ինձ համար ավելի թանկ ոչ մի բան չկա եւ ես չունեմ ոչինչ ավելի թանկ եւ ես ոչ մի ավելի բանի չեմ ձգտում որովհետեւ ես համարում եմ որ սրանից ավելի թանկ բան հնարավոր չի գտնել եւ ունենալ Եվ ես ուղղակի մտածում եմ, որ ձեր հարցինի պատասխան, ես ենթադրում եմ, որ գիտեք, որ հեղափոխությունից առաջ մի բանաստեղծություն եմ գրել, որը կոչվում է, ճիշտ է, սկզբից այդ վերնագրել էինք, ես հետո նոր արխիվները, որ բացեցի այդ ժամանակ տեսա, վերնագրված է, այն ժամանակ որ գրել եմ վերնագրվել է Հայաստանի քաղաքացու երգը, բայց հետո դարձավ ուղղակի իմ քայլը։ Ես ուզում եմ ձեր հարցինի պատասխան այդ բանաստեղծությունից երկու քառատող արտասանել։ Իրանք կապված չեն իրար հետ, ցենց երկու կտորը կհանեմ, կմիացնեմ հեղինակի իրավունքով իրար։ Ես պարտվել եմ քանիցս եւ տեսել քմծիծաղը ստի Բայց իմ կամքը ամուր է քարից է, իմ ոգին հանձնվել չգիտի։ Եվ մենակ չեմ, քայլում, եւ մեր մեկտեղվող աչքերի մեջ հույսի արեգակ է փայլում։ Ես ձեր աչքերի մեջ այդ հույսի եւ հաղթանակի արեգակն եմ տեսնում։ Բայց ես իհարկե այսօր եկել եմ խոսել Հայաստանի գյուղոշի կան կարատեի ֆեդերացիոնի կողմից, որը նախագահ հարգարժան պարոն Շիան Սևակ Հակոբյանը իր սաներով այս դահլիճում է եւ ցանկություն է հայտնում, որ քանի որ երեխաները վաղուցությունների են մասնակցելու և ոգևորելով մի քան նկար ինձ ես նկարել։ Կուրախանում եմ, ես ծանոթացել նաև պարոն Սևակ Սևակյանին, իհարկե ես էլ բարեբախտաբար նոր եմ ծանոթացել մի երկու օրը որպես քաղաքական գործ անելով, ուրեմն պարոն Սևակ Սերոբյանը աշխարհի ամենափոքր երիտասարդ շիհանը Սև գոտիչորդան, որը Կյոկուշինկան կարատեի Հայաստանի ֆեդերացիոնի նախագահն է։ Եվ այժմ ստացած է այսպես և գործարքով մենք ժամ ենք գրել ու մյուսկով երեխաները եթե կայնեք, Բան պատկերացնում եք ինչ մեծ հաճույք եւ պատիվար կարատեիստների հետ նկարել եք եկեք Բարի եկեք, Երան,
Իհարկե մեծ հաճույքով նկատուն եք էլի գամ իրա հաճույքով Այսօր նաև Իրանի նախագահի ազգային ժողովի նախագահի հետ այդ ենք խոսել, որ մենք մոտիկ բարեկամ երկրներ ենք և պետք է շուշուտ գնանք տան, գնենք այնպես որ անպայման կգանք, անպայման։ Ինչ ես կարծում, պատասխան այոյա, թե ոչ։ Այո։ Իհարկե այո, եկեք։ Հեղախ պիտի գնամ Վետի Արարատի մարզ, որ պապիկի հետ հանդիպեմ իրա։ Բողջոր ինձ երեմի երկոր, դսի երկոր հարցում է ուրեմ թերս։ Ուրեմն շատ սերերին ուտել ճանդես, իչում եմ, որ մի հինք տարիման էի, մի որ պապայի ձզ արձերցու, որ մենք երբ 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 արձան Հայաստան։ Մի երկո տարի առաջ պապաս մահացա, երբ մենք չվերադարձան Հայաստան։ Մի երկո ամիս առաջ որից մի աղջիքոն է Ես իշելով իմ պապայիս պատասխանը, իրենչ պատասխանեցի է, սի չգիտեն։ Սերի նիտով, ուզում եմ տեսեն, իշտ է տեսնով մեր հայության կիրը ավելացնել Հայաստանը։ Արդյո դեպես մի իտրագրեր տեղարվորդ տեսում եք, որպես մի 12 գինանոց ժողովոր, տեսում եք դեպոխին է տեսում եք մեր որոր այության թիվը, ուժը տեղպես տեսում եք, մի 12 գինանոց երկրի։ Որ անկեղծ ասեմ, ես մի 30-40 միլիոնանոց եմ տեսնել։ Բոլոր ուժերով, բոլոր ուժերով, իսկ մի վերջին արդ, ինչը տրամատ կարաստանական դինի, ուզում էի դրսել արջով տեսում էք միացիալ ազար և անձախ Հայաստանը, այդ առաջերը, որ մենք ձերկիս կվել են։ Հետ վերջին է Ներգաղթի էտ կավված հետևյալը ասեմ, ուրեմն ես երեկ կարդում էի կարավարության 2018 թվականի զեկույցը, ուրեմն Եվրամիության երկրներում 2018 թվականի արդյունքներով ապաստան խնդրող Հայաստանի քաղաքացիների թիվը 3 անգամ 2017 թվականի նկատմամբ 3 անգամ նվազել է, 3 անգամ, 2018 թվականի արդյունքներով վերջին 12 տարվա ընթացքում առաջին անգամ Հայաստանից մեկնածների և Հայաստան վերադարձածների թիվը հոգուտ վերադարձածների է 15,000 մարդով, վերջին 12 տարվա ընթացքում առաջին անգամ։ Ներգաղթի հետ կապված, գիտեք, շատ է խոսվում ներգաղթի ծրագիր հասկացության մասին։ Եվ երբեմն հնչում է գաղափար, որ ասում են եկեք ներգաղթյալների համար արտոնյալ պայմաններ ստեղծենք և այլ են և այդպես շարունակ։ Առաջին հայացքից թվում է, թե դա է ճանապարհը, բայց երբ որ մենք 1-2 ծրագրի վերաբերյալ քննարկում էինք, մեր առաջ այսպիսի հարց ծագեց, ասցինք հիմա, որ մենք այսպիսի ծրագիր անենք, բա Հայաստանում գտնվող մարդիկ
չեն ասի, եղբայր, ուրեմն մենք ինչ անենք, գնանք մի 4 տարի դրսում ապրենք, թողենք հետ գանք, որպես այդ նույն ծրագրերից օգտվելու հնարավորությունը մենք էլ ունենանք։ Այս քննարկումների արդյունքում մենք եկանք հետևյալ եզրակացության, որ մենք պետք է ստեղծենք իրական հնարավորություններ, իրական հնարավորություններ, որովհետև յուրաքանչյուր մարդ նոր վերադարձած թե Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է տեսնի, որ Հայաստանի Հանրապետությունում իրոք բոլորը հավասար են օրենքի առաջ։ Պետք է տեսնի, որ Հայաստանում չկան արտոնյալներ, որ Հայաստանում չկան ամենաթողություն, որ Հայաստանում սեփականության իրավունքը, արժանապատվությունը պաշտպանված է, որ Հայաստանում կա իրապես տնտեսական գործունեություն վարելու հնարավորություն։ Մենք այսօր շատ աշխատում ենք, որպեսզի բանկային տոկոսադրույքները վարկերի իջնեն, որպեսզի վարկերը լինեն քաղաքացիներին հասանելի, որպեսզի մենք կարողանանք քաղաքացիներին քաջալերել ունենալ աշխատանք, ունենալ բիզնես, ծավալել գործունեություն։ Եվ իդեպ ասեմ, որ հեղափոխությունից հետո եւս մի կարևոր ցուցանիշ կա, իհարկե առայժմ միայն Երևան քաղաքում անշարժ գույքի գները վերջին տարիների համար առաջին անգամ սկսել են աճել եւ աճել շոշափելիորեն։ Եվ այսօր վերջին 12 տարվա մեջ առաջին անգամ շինարարները Հայաստանի Հանրապետությունում խոսում են, որ իրենք պետք է արդեն նոր բնակարանաշինություն սկսեն, որովհետև Հայաստանում բնակարանների պահանջարկը մեծանում է։ Այնպես որ ես կարծում եմ, որ այն մտնոլորտը, որ մենք այսօր այստեղ ունենք, վերադարձի ամենակարևոր նախապայմանն է, որովհետև ամենակարևոր նախապայմանը դուք այսօր գիտեք եւ դուք պետք է համոզված լինեք, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է ձեր իշխանությունը, դուք այսօր իշխանություն եք Հայաստանի Հանրապետությունում որպես քաղաքացի։ Եվ կարող եք միանշանակ վստահ լինել, որ մեր իշխանությունը ես անձամբ իմ մեծագույն առաքելությունը համարում եմ ծառայելը ձեր հայրիկի, ձեր եւ ձեր դստեր երազանքին, եւ իմ մեծագույն երազանքը այն է, որ ձեր հայրիկի եւ ձեր դստեր երազանքը ի վերջո դառնա իրականություն։ Շապեր, պարոն Փաշինյան, Մարիկանուս մեր կահույքը։ Շատ աճելի է բեմական և ուզական պահերը, և թերևս օգտակար է բոլոր համայնքների և կահույքների, ինչի չէ նաև հայ ժողովրդի համայն կահույքյան և Հայաստանի։ Բայց ավելի գալով որոշակի խնդիրների, թույլ տվեք 2-3 հարցեր ուղղել ձեզ։ Ուրեմն այն հիմնավորումով և նախատեսումով, որ ինչպես վերջերս դուք ազգային ժողովում ելույթ ունեցաք և ասացիք, եթե մի բան մարդու չի սպանում, ուրեմն կարող է օգտակար լինի և նույնիսկ դասյարակիչ։ Հետևաբար, եթե հարցերը մի կողմ քննադատական բնույթ է ստանում, կարծում եմ և երևի օգտակար կլինի։ Եվ ինչպես մեր սիրելի դեսպանը ասաց, այո, դուք այսօր գտնվում եք մի պահանջկոտ գաղութում, իսկ որոշակի հարցեր են։ Նախ ինչ կասեք հայ-թրքական հարաբերությունների մասին, որը շատ քիչ է նկատվում և լսվում ձեր ելույթների մեջ։ Երկրորդ, վերջին հանդիպումները Մնացականյան և Մահմեդարովի հետ, որ կատարվել է, ընդհանրապես լրատվական գործակալությունների մոտ ընդհանուր լուրեր է դրվել։ Արդյոք այդ հանդիպումները միայն բարի լույս և նման բաներում է ավարտվել, թե կա խոսքեր և ինչ-որ պայմանավորվածություններ, որքանով որ հնարավոր է այս հարցի մեջ իհարկե ասելու։ Եվ վերջինը, թեպետ հարցերի շարանը շատ է, բայց ավելի կարճ ասեմ,
Երբեմն անդրադառնում ձեր կառավարական դահլիճի անձնակազմը։ Շատ շնորհակալ եմ։ Կառավարական դահլիճի անձնակազմ նկատի ունեք կառավարությունը ամբողջությամբ, այո, նշանակվի։ Այո, հիմա ինչ ստեղծված իրավիճակի պատճառը այն է, որ մենք կառավարության կառուցվածքը պիտի փոխենք, եւ պարզապես ցանկացանք, որ այդ փոփոխությունները, որ մանավանդ Սփյուռքի նախարարության հետ կապված էր խնդիր կար, մենք ցանկացանք նաեւ, որ այս թեման հնարավորինս լայն շրջանակների հետ Սփյուռքի մեր հայրենակիցների քննարկենք, անկեղծ որ ասեմ, հիմնական հետաձգման պատճառներից մեկը Սփյուռքի նախարարության հետ կապված պահն էր, եւ մենք ուզում էինք, որ այս քննարկումը առավել լայն լսարանի հետ ունենանք, որպեսզի հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի, եւ ես այս հարցը ես էլ եմ ասում, այս խնդիրը հենց այդտեղ զգացվեց, որ եւ ես հասկացա, որ պետքա Սփյուռքի հետ քննարկեմ այս հարցը, բայց հետո հասկացա, որ Սփյուռքի հետ քննարկել նշանակում է իսկապես շուրջերկրյա ճանապարհորդություն իրականացնել, եւ հարկ համարեցինք այս թեման քննարկեցին այս ընթացքում, որտեղ այցեր եղավ, ասենք Գերմանիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, Շվեյցարիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, այսօր ձեզ հետ եմ քննարկում Գարեգին երկրորդ կաթողիկոսի եւ Արամ Մեծիտանը Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսի հետ այս հարցերը քննարկեցին, քննարկեցին նաեւ դաշնակցության ներկայացուցիչների հետ, ովքեր Գերագույն ժողովից հետո Նորընտիր բյուրոյի ներկայացուցիչները եկել էին եւ մենք հանդիպում ենք ունեցել։ Ես կցանկանամ բոլորի հետ քննարկել, բայց ելի եմ ասում, այդ խնդրի պատճառով ցավոք հնարավոր չի բոլորի հետ քննարկել։ Այս հետաձգումը դրա հետ էր կապված առաջինը եւ երկրորդը, որเปզի մենք այս process-ը հնարավորինս անցնցում իրականացնենք, որเปզի դրան կառավարության աշխատանքը որևէ կերպ կատվածահար չանեն։ Մնացական նյան Մամեդյարը հանդիպման մասին, ինչի չգիտեմ, չհիշատակեցիք իմ եւ Ալիևի հանդիպումները, ես ձեզ կարող եմ ասել հետեւյալը, որ ըստ էության հանդիպումների շրջանակի մասին ինչ որ կար ասելու, ես ամեն ինչը հրապարակային ասել եմ, եւ ես ուզում եմ ընդհանրապես մի բան ասել ուղիղ ձեր աչքերի մեջ նայելով։ Ես հույս ունեմ, որ դա ասելու կարիք ընդհանրապես չկա էլ, եւ դուք բոլորդ դա գիտեք։ Ուրեմն բացառվում, այսինքն լեզուս չէ պատտվում դա ասեմ ես։ Այսինքն այսօր մարդիկ կան այս տպավորությունեն, ես ոմանց կներեք կարդում եմ, որ մեր բանի մասին գրում են այս տպավորությունը, որ չգիտեմ ինչ ասեմ ես։ Այսինքն ինչ, մենք ժողովրդի ուժով եւ ժողովրդի մանդատով հասել են կառավարական կարգավիճակների, որ մեր հայրենիքի եւ ժողովրդի դեմ գործեն, որտեղ այդ տրամադրությունը մեկ կարող է բացատրի։ Ինչ վերաբերում է կոնկրետ պայմանավորվածությունների, պայմանավորվածությունը հետեւյալն է, որ մենք պետք է քննարկենք հարցը խաղաղ ճանապարհով լուծելու հնարավորությունները։ Արդյոք ես այսպիսի հնարավորություններ այսօր տեսնում եմ եւ կարող եմ ասել, որ այդ խոսակցությունների գործընթացում տեսնում եմ որևէ առաջընթաց։ Ցավոք սրտի այդպիսի բան ասել ես չեմ կարող, մի պարզ պատճառով, որովհետեւ գիտեք, վերջերս ես ձեզ ասեմ, մի այսպիսի խոսակցություն տեղի ունեցա, երբ որ միջազգային ներկայացուցիչները գալիս են եւ մեզ հարցնում են, իսկ դուք պատրաստ եք փողզիչումների։ Մենք նրան շատ բարձ պատասխանում ենք, ասում ենք, իսկ ձեզ ով է ասել, որ այդ հարցի պատասխանողը եւ առաջին պատասխանողը մենք պետք է լինենք։ Իսկ դուք Ադրբեջանին հարցում եք, իրենք պատրաստ են փողզիչումների, թե պատրաստ չեն փողզիչումների։ Իսկ ինչու պետք է մենք այդ հարցին չենք պատասխանի այնքան ժամանակ, մինչեւ այս հարցին հստակ չի պատասխանել Ադրբեջանը։ Հիմա մենք կարող ենք շատ հստակ հիմնավորել, թե ինչու այդ հարցին պետք է առաջինը պատասխանի Ադրբեջանը, որովհետև Ադրբեջանն է, որ ամեն օր սպառնալիքներով է խոսում Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ եւ մեր հասցեի։
Եվ եթե ասում եմ, որ եթե որևէ մեկը մտածում է, որ կարող է սպառնալիքով կամ ուժով Ղարաբաղի հարց լուծել, ինքը չարաչար սխալվում է։ Բայց չարաչար սխալվում է հենց այն պատճառով, որ այդ ասողը չի գիտակցում, որ ինքը գործ ունի ոչ միայն Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, ինքը գործ ունի համայն հայության հետ, որը այսօր առավել միասնական է, քան երբևէ։ Եվ Ղարաբաղի նկատմամբ որևէ սպառնալիքի դեպքում այդ միասնությունը կրկնապատկվելու է, եռապատկվելու է, տասնապատկվելու է և դառնալու է շատ ավելի հզոր ուժ, քան այսօր է։ Դրանում որևէ մեկը չպետք է կասկածի։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերություններին, ցավոք թուրքական իշխանությունների դիրքորոշումը որևէ հնարավորություն չի թողնում, որ մենք այսօր լրջորեն այդ թեմայով խոսենք, որովհետև Թուրքիան շարունակաբար մեր երկկողմ հարաբերությունները կապում է Ղարաբաղի հարցի, այսինքն Հայաստան-Ղարաբաղ-Ադրբեջան հարաբերությունների հետ։ Եվ հետևաբար, քանի այսպիսին է իրավիճակը, ցավոք մենք լավատեսության հիմք չենք կարող ունենալ, չնայած մենք ասել ենք և ասում ենք, որ պատրաստ ենք առանց նախապայմանների այդ հարաբերությունները քննարկել։ Բայց սա նշանակում է, որ Թուրքիան նույնպես պետք է չունենա նախապայմաններ, իսկ այսօր նա ունի նախապայման և այդ նախապայմանը կապված է Ղարաբաղի հարցի հետ։ Եվ այս համատեքստում ես ուզում եմ ասել, որ մեզ համար չափազանց կարևոր է ցեղասպանության, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման խնդիրը։ Բայց հիմա հարց կարող է առաջանալ, բա դուք ասում եք առանց նախապայմանների պատրաստ եք հարաբերությունների, Թուրքիային մեղադրում եք նախապայման ունենալու մեջ և հիշատակում եք ցեղասպանության մասին, միթե չի ստացվում, որ դա նույնպես նախապայման է։ Մենք ասում ենք շատ հստակ, որ ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը ոչ թե Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների հարցը, այլ ցեղասպանությունների դեմ պայքարի և գլոբալ անվտանգության օրակարգի հարց է և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետապնդումը մենք համարում ենք մեր ներդրումը գլոբալ անվտանգությանը և ցեղասպանությունների դեմ գլոբալ պայքարի հարցին, այնպես որ մենք շարունակելու ենք հետապնդել հայոց ցեղասպանության ճանաչումը և մենք շարունակելու ենք հետապնդել Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, և ես ուզում եմ ասել, որ մեր կառավարության առաջնային խնդիրներից մեկը բանակցային գործընթացում Ղարաբաղի սուբյեկտության բարձրացումն է։ Եվ առաջիկայում մենք նախնական խոսել ենք, որ պետք է հանդիպում ունենանք Ադրբեջանի նախագահի հետ, դա ըստեղության լինելու է առանց օրակարգի հանդիպում, բայց այդ հանդիպման կարևոր ուղենիշներից մեկը լինելու է բանակցային ֆորմատի քննարկումը, ինչը նշանակում է, որ քանի դեռ այս ֆորմատի վերաբերյալ մենք համաձայնություն ձեռք չենք բերել, այս շփումները, այս քննարկումները պաշտոնական բանակցություններ համարել չի կարելի, որտեղ ես ասել եմ, որ Ղարաբաղի անունից ես հանդես եմ գալիս և խոսում եմ Հայաստանի Հանրապետության անունից, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ և ես չեմ խոսում Արցախի Հանրապետության անունից, որովհետև Արցախի Հանրապետություն ունի իր իշխանությունը, իր նախագահը, իր կառավարությունը և բանակցային գործընթացում Արցախի անունից պետք է խոսի Արցախի իշխանությունը, և սա շատ կարևոր է և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Ղարաբաղը բանակցային գործընթացում սուբյեկտության նոր մակարդակ ունենա։ Ինձ հուշում են, որ արդեն վերջին հարցին պետք է անցնենք,
Չնայած անկեղծ ասեմ, շատ կուզեի դեռ երկար ձեզ հետ մնալ այստեղ։ Բարև ձեզ։ Ես կառաջարկեմ, որ մի այսպիսի խումբ, ֆորմալ, ոչ ֆորմալ կազմակերպություն ստեղծեք, Իրանահայ ուսանողները միավորվեն ինչ-որ կազմակերպության մեջ, իրենց մեջից ընտրեն 1-2 ներկայացուցիչ, ես մարդ կնշանակեմ, որ այդ 1-2 ներկայացուցիչի հետ շարունակաբար աշխատեն, գույքագրեն բոլոր պրոբլեմները, թե ինչ պրոբլեմներ կան, հասկանանք այդ պրոբլեմներից, որոնք են որ հեշտ լուծել են, որոնք են, որ դժվար լուծել են, քայլ-քայլ այդ պրոբլեմները լուծելով գնանք։ Իհարկե, մեզ համար շատ մեծ հաճույք է և պատիվ է, որ դուք սովորեք, ուսանեք և ապրեք Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի հայրենակիցներ, մեր ժամանակը, եթե եկեք պայմանավորվենք, որ դա իսկապես վերջին հարցը լինի, լավ։ Մեծ ակումբ մարչապետ, բարձրացեք ուրախ եմ ձեր չընտրելու համար։ Յուրաքանչյուր երկրի տնտեսության զարգացման համար, բացի այդ, որ յուրաքանչյուր քաղաքացին դուք ասում եք պետք է ճիշտ մտածում, ճիշտ քայլի, նաև հետևակիններն է շատ բարելավ, որ շարժի հետևակիններ, դրանք լոկոմոտիվն են այդ տնտեսությանը։ Այսօր Իրանի ցամաքային հանրապետության նախագահ լավ առաջարկ արեց ձեզ և վստահ եմ, որ մեր բարեկամ հարևանը Իրանը նախկինում էր հրաշալի արել է գազի քանակների մատակարարման ամրացումը, որը որ խթանի, որպեսզի գազի գինը մեր երկրում իջնի, որտեղ ես գազի գին վճարող եմ Հայաստանում և դա քիչ գումար չտանում, ես ընդ դուպլատին եմ։ Բազմապես մեր գազախառը, որը որ Իրանից գնում է դեպի Հայաստան, ես դրան շատ ծանոթ եմ, որտեղ մասնակցել եմ դրան, գիտեմ, որ այդ կարողությունը ունի։ Արդյոք կկարողանա Գազպրոմի հետ դուք Հայաստան Հանրապետության կառավարությունը կկարողանա այդ քտի միջինը, որպեսզի իրանական գազի մատակարարման ծավալների հետ մեծացնելով հանդես մի քիչ գոնե մեր Հայաստանում գազի գինը իջնի և տնտեսական սուբյեկտների համար դեպքում իջնի։ Շնորհակալ եմ, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Իրականում այսօրվա մեր բանակցությունների մի հսկայական մասը նվիրված է եղել էներգետիկ համագործակցությանը։ Այո, այդ ոչ միայն Իրանի նախագահն է ներողություն, ոչ միայն Իրանի նախագահն է այդ առաջարկը արել, այլև մենք ենք պատրաստակամություն հայտնել, և այստեղ կա մի խնդիր ընդամենը, դա գնի խնդիրը, ինչ գնով է մեզ առաջարկում գազը։ Բնականաբար մենք այսօր գազ ներմուծում ենք Ռուսաստանից, և ես պաշտոնապես ասել եմ, որ եթե Ռուսաստանի առաջարկած գնից ցածր գին առաջարկվի մեզ, դա իհարկե մեզ համար կլինի հետաքրքիր։ Եվ ես կարող եմ ասել ավելի, իմ տպավորությամբ և կարծիքով, եթե լավ գին առաջարկվի, այդ առաջարկը հետաքրքիր կլինի նաև Վրաստանի մեր գործընկերներին, և մենք հնարավորություն ունենանք նաև Հայաստանով իրանական գազը տարանցել դեպի Վրաստան։ Նույնը վերաբերվում է նաև էներգետիկ համագործակցությանը։ Չնայած ասեմ, գազի հետ կապված մենք մի քանի ուղղությամբ ունենք համագործակցություն, ոչ միայն խոսք ուղղակի գազի մատակարարման մասին է, այլև գիտեք, որ էլեկտրաէներգիա գազի դիմաց ծրագիրն ենք մենք իրականացնում արդեն քանի տարի։
10 տարուց ավելի, ճիշտ է։ Եվ մենք հիմա պայմանավորվեցինք նախագահ Ռոհանիի հետ, որ միանգամից մեր ներկայացուցիչները կսկսեն բանակցություններ այդ պայմանագիրը երկարացնելու մասին, եւ ընդ որում խոսքը 20-30 տարով երկարացնելու մասին է, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է իսկապես ռազմավարական հայացքով նայենք մեր հարաբերություններին։ Երրորդ ուղղությունը, որը նույնքան կարևոր է, դա էներգետիկ միջանցքի ստեղծումն է՝ Իրան, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան։ Եվ այստեղ կարծում եմ 4 երկրներն են հետաքրված են դրանում։ Հիմա այս փուլում շատ կարևոր է Իրան-Հայաստան երրորդ էլեկտրագծի կառուցումը, եւ ըստ էության Հայաստանը իր կողմից ամեն ինչ արել է, որովհետեւ այդ էլեկտրագծի կառուցումը եւ ֆինանսավորումը իրականացնում են իրանցի մեր գործընկերները, եւ նախատեսված էր, որ դա 2019 թվականի ապրիլին պետք է շահագործման հանձնվի։ Մենք հույս ունենք, չնայած ոչ որ թե մի քիչ գրաֆիկից հետ ենք ընկել, բայց հույս ունենք, որ հնարավոր ամենակարճ ժամանակում դա հնարավոր կլինի շահագործման հանձնել, որի ընթացքում մենք ավելի մանրամասն հնարավորություն կունենանք քննարկել Հայաստան-Վրաստան նոր էլեկտրագծի կառուցումը, որը արդեն պետք է իրականացնի Հայաստանը։ Բայց այս նախագծերին մենք պետք է ոչ թե լոկալ տրամաբանության մեջ պիտի նայենք, այլ տարածաշրջանային տրամաբանության մեջ նայենք։ Մենք այսօր խոսում ենք Սևծովը Պարսի ծոցին միացնելու ճանապարհային ծրագրի մասին։ Դուք գիտեք, ավելի գլոբալ ծրագրեր կան, մետաքսի ճանապարհ կամ մեկ գոտի չինական ծրագիրը, որը նույնպես շատ հետաքրքիր է թե Իրանին, թե Չինաստանին, թե Հայաստանին, եւ մենք պայմանավորվեցինք, որ պետք է մանրամասնորեն քննարկենք այս բոլոր նախագծերի շուրջ մեր հնարավոր համագործակցությունը, այնպես որ շատ հստակ է խնդիրը, որևէ ուրիշ խնդիր չկա, կամ այն մի խնդիր, գազի գնի խնդիր, եւ մենք գազի գնի վերաբերյալ իհարկե բանակցում ենք նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ, եւ մենք հույս ունենք, որ այդ բանակցային գործընթացներում կկարողանան իմիջիայլով նաեւ այստեղ կա Թուրքմենստանից սվոպ գործարքի միջոցով թուրքմենական գազը Իրանի տարածքով Հայաստան տեղափոխելու, նաեւ Վրաստան տեղափոխելու ծրագիր, այնպես որ մենք իսկապես այսօր շատ լուրջ ծրագրեր ենք քննարկել, եւ գաղափարների մակարդակում այդ ծրագրերը հավանության են արժանացել, եւ Իրանի եւ Հայաստանի կողմից մնում է այն իրագործը։ Սիրելի հայրենակիցներ, իսկապես մեր ժամանակը արդեն սպառվել է, ես շնորհակալ եմ բոլորիցս, եւ համբուրում եմ բոլորին, շնորհակալ եմ այսօրվա